Fastex-ի ակնային նախագծի աջակցությամբ Հայաստանն առաջին անգամ մասնակցում է ամենամյա Ավինյոն թատերական փառատոնին։ Ֆեստիվալ դե Ավինյոն անունով հայտնի արվեստի նշանավոր իրադարձության սկիզբը տրվել է 1947 թվականին և այսօր աշխարհի ամենահեղինակավոր մշակութային միջոցառումներից է։ 2023 թվականի հոկտեմբերին Հայֆեստ փառատոնի շրջանակներում Հայաստանում էին Ավինյոն թատերական փառատոնի ներկայացուցիչները։ 15-ից ավել ներկայացում դիտելուց հետո նրանք ընտրեցին երկուսը՝ Հայաստանի Երկի պետական թատրոնի խաղացանկային «Ցուրտ օր» դժոխքում և Միհր թատրոնի «Պանդխտության երգը» պլաստիկ ներկայացումները։ Ռեժիսոր Հրաչ Քեչիշյանը շատ է կարևորում Հայաստանի մասնակցությունը նման հեղինակավոր փառատոնին։ Շատ շնորհակալ եմ, որ մեզ միացան մեր գործընկերները և այդ թվում նաև Fastex-ի ակնային նախագիծը, ու մենք կարող ենք նաև հպարտորեն ասել, որ մեր գործընկերը արվեստի ջատագովն է, արվեստի հետևորդն է և արվեստին նպաստողն է, որովհետև հենց ակնան ինքն իրենով արդեն արվեստի գործ է։ Սա այն համագործակցություններից է, որ շատ մոտիվացնող է, արվեստագետներին, մոտիվացնող է երիտասարդներին, մոտիվացնող է թատրոնում արարել ցանկացողներին։ Փառատոնի կազմակերպիչները նախաձեռնել են նաև ունենալ Հայաստանի մշակութային օրեր։ Թատերական ներկայացումներից զատ լինելու են նաև ֆիլմեր։ Ցուցադրվելու են Հրաչ Քեչիշյանի «Անատոլիական պատմությունը» և Սերժ Ավետիքյանի հեղինակային ֆիլմերից մեկը։ Դրանք հաջորդի հանդիպում ստեղծագործական կազմի հետ։ Քաղաքի տարբեր հարթակներում կլինեն համերգային ծրագրեր, կլոր սեղան քննարկումներ, որտեղ հայկական պատվիրակությունը կխոսի Հայաստանում ժամանակակից արվեստի միտումների և զարգացումների մասին։ Քանի որ սա աշխարհում ամենակարևոր թատերական փառատոններից մեկն է, նաև շատ մասշտաբային աշխատանքներ են պահանջվում, բնականաբար մինչև այնտեղ հասնելը և ներկայացումները խաղալը, ու նաև շատ ուրախ եմ, որ Հայաստանում կան նաև անհատ մարդիկ և ընկերություններ, որոնք աջակցում են մշակույթին բոլոր ուղություններով։ Այս դեպքում շատ շնորհակալություն նաև Fastex-ի ակնային նախագծին, որը մեզ հետ լինելու է Մարսելում, Ավինյոնում գրեթե մեկ ամիս շարունակ։ Միջոցառման շրջանակում տեղի կունենա նաև պատկերազարդում ակնի վրա։ Հենց այնտեղ հյուրերի ներկայությամբ նկարչուհի Լուիզա Գրագատին կնկարի աչքանման քանդակի վրա, դիտորդներին հրավիրելով անմոռանալի ճամփորդության։ Fastex-ը իր ակնային նախագծով մշտապես աջակցում է հայկական արվեստի և մշակույթի պահպանմանը, տարածմանը և զարգացմանը։